Ողբերգական մահով մահացած հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանի ամուսինը Վահե Խաչատրյանը արխիվային լուսանկարեր ապարակել։ Դրանից Վահեն որևէ մեկնաբանություն չի գրել։ Հիշեցնենք, որ օրեր առաջ էլ Վահեն կնոջ մահից հետո առաջին անգամ հրապարակում էր արել։ Նա տեղադրել էր իր և Արմինեի հարսանեկան լուսանկարներից մեկը։ Վահեն լուսանկարինքից ոչ մի մեկնաբանություն չէր թողել։ Լուսանկարինքից նաև Facebook-յան ընկերները ոտ է պնդող խոսքեր էին գրել վերջինիս։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։